այս պահին չունենք ճիշտ գույքագրում խնդիրների։ Պարզապես ունենք մի հատ օրենքի նախագիծ եւ ունենք բազմաթիվ պոպուլիստական հայտարարություններ։ Արագ հապճեպ արված մի նախագիծ է, նախընտրական, որովհետեւ ըստ 21 թվի նախընտրական խոստման պետք է Հայաստանի Հանրապետության բնակչությունը այլևս լիներ ապահովագրված։ 23 թվականին պետք է տրվեր մեկնարկը նախապատրաստական փուլին։ Եվ հիմա, քանի որ դեմը էլի ընտրություններ են, մենք նորից նախընտրական, այսպես արագ մի փաստաթուղթ ենք ծախում բնակչության վրա, ասելով, որ մենք ձեզ ապահովագրում ենք եւ պատճառ ենք բռնում, այո, մենք կարայինք անեինք 23 թվականին, բայց սա շատ կարեւոր է, դրա համար մենք մանրամասն ենք մշակել, բայց իրականում այդպես չի։